Վարդան Պետրոսյանը Մոսկվայում վերջին անգամ հանդես է եկել ավելի քան 12 տարի առաջ, այնպես որ նա իր ներկայացումներով այստեղ ավելի քան սպասված էր։ Ներկայացման նախորդ օրն արդեն սպառվել էին բոլոր տոմսերը, իսկ Թատերական դահլիճի նախասրահում մինչ մեկնարկը արդեն մեծ իրարանցում էր։ Հանդիսատեսը եկել էր ոչ միայն ճիշտ ժամանակին, այլ անգամ մեկ ժամ շուտ։ Խոստում ներկայացումը տարբերվում է Վարդան Պետրոսյանի մյուս մենախաղերից։ Նա այստեղ իհարկե առաջին պլանում է, բայց իր հետ է նաև Շուշիկի բենդը։ Աղջիկների այս երյակը առանձնանում է հայկական ազգային երգերի մաքրամաքուր կատարմամբ։ Երբ արդեն բեմում մնում է միայն Վարդան Պետրոսյանը, նա շատ արագ կարողանում է ողջ դահլիճը դարձնել մեկ միասնություն։ Նա խոսում էր մեր առօրյայից, իր հետ բեմ բերելով մեր ժամանակների հայտնի դեմքերի կերպարները։ Այս ամենը համեմված է սուր կատակներով, որ ստիպում է հանդիսատեսին անհագցի ծաղել, բայց երբեմն դժվար է տարբերել տացի ծաղի թե լացի արցունքներն են։ Շատ հուզմունալից է, շատ ավելի շատ չէր ուզում ծաղել, այնքան թախից, այնքան վիշտ, այնքան ցավ կար ամեն խոսքի մեջ, ինչ գեղեցիկ սցենար, ինչ գեղեցիկ ներկայացում, աղջիկների համեմունքը շատ հիացած ենք։ Իմոցիաները շատ-շատ են, անգամ ծայրից դուրս են գալիս, ափերից դուրս են գալիս, շատ տպավորված, վաղուց սպասում ենք, ճիշտ ասած, վաղուց սիրում ենք Վարդան Պետրոսյանի ներկայացման համար, շատ շնորհակալություն հենց Մոսկվայում, որովհետև Մոսկվան էլ կարիք ունի, հայկական համայնքը կարիք ունի նման միջոցառումների։ Վարդան Պետրոսյանը խոստովանում է, որ ինքը միտումնավոր տրվեց հանդիսատեսի ջերմ ընդունելությանը, զգալով նրանց հոգեկան վիճակը, և դա որոշակիորեն փոխեց ներկայացման ընթացքը։ Ես չհասկացա, ինչի ներկայացումը տևեց ոչ թե 2 ժամ, այլ 2 ժամ ու կես, թե որտեղ այդքան երկարացրին, որտեղ այդպես ինչեր ավելացրեց, ինչպես արեցին, թե հանդիսատեսը ավելի բուրն էր ընդունում, աղջիկներն էլ ուղղակի հրաշալի էին, շատ ուրախ եմ, որ նրանց էլ հանդիսատեսը շատ լավ ընդունեց, շատ-շատ սիրեց։ Ներկայացման մեջ կա մեկ պահ, երբ Վարդան Պետրոսյանը հայտարարում է մեկ րոպե լռություն։ Դա ոչ ավանդական լռության մասին է, ինչի մասին հանդիսատեսը քաջ տեղյակ է, բայց տեղի ունեցավ այն, ինչ չէր եղել նախորդ ոչ մի բեմադրության ժամանակ։ Զարմանալի բան տեղի ունեցավ, ապշեցուցիչ բան էր, մարդիկ ոտքի կանգնեցին, բոլոր մարդիկ ոտքի կանգնեցին լուր, իսկապես միանալով ինձ իմ առաջարկին մեկ րոպե լռությամբ, ներող կլինեք, ոչ են է հայհոյել, ոչ են է ապրել այդ լռությունը, ոչ են է տխրել, թաղցել, ոչ են է հպարտությամբ, զայրույթով միաժամանակ հիշել և մեր զոհված տղաների, և չզոհվածներին, որոնք հազարավոր են, որոնք վերադարձել են չպարտված։ Հանդիսատես միացավ վերջում մի տեսակ, չասեմ, քաղաքական ակցիայի ձևով ոտքի կանգնելով հիշեց և հստակորեն ասեց, որ մենք ձեզ հետ ենք, և զոհվածներ, և չզոհված զինվորներ, և հայ ժողովուրդ, սա շատ հուզիչ բան էր։ Ներկայացման վերջում կրկին հոտնկայց, բայց արդեն ոչ թե լռությամբ, այլ բուռն ծափահարություններով հանդիսատեսը բաց չէր թողնում Վարդան Պետրոսյանին ու Շուշիկի բենդի աղջիկներին։ Դահլիճից ամեն մեկը դուրս էր գալիս սեփական եզրակացություններով ու խոհերով։ Իհարկե էմոցիաները գերհագեցած են, խորհելու շատ թեմաներ տվեց։ Նման միջոցառումներ մեզ պետք են հոգեբանորեն վերագործարկվելու համար։ Նրա և հումորն էր տեղին, և քաղաքական երկիծանքը։ Շնորհակալ եմ և կազմակերպիչներին, և անձամբ Վարդան Պետրոսյանին, որ Մոսկվայի հայությանը նման բարձրակարգ հնարավորություն ընձեռ Առաջնայեր պետքական, որպեսզի մենք չմոռանանք, որ մենք ով ենք, ինչ խնդիրներ ունենք, ստափենք, որ մեր առօրյա դարդուցավը դիտում, մենք ունենք ամենամեծ դարդուցավը, մեր հայրենիքի ճակատագիրը։ Վարդան Պետրոսյանն այստեղ ներկայացրեց իր գիրքը՝ «Սկիզբ խորհրդանշական վերնագրով»։ Գրքում ոչ միայն նրա բանտային օրերի մտորումներն են, կալանքի պատմությունը, այլ նաև իր առաջին մասնագիտությամբ նկարչի աշխատանքները։ Վահե Ավանեսյան, Էդգար Հովանեսյան, Մոսկվա, Շանթ Նյուզ։